ձեզ։ Այսօր Մասիս քաղաքի բնակիչների հետ կխոսենք, թե 2025 թվականը ինչպես անցավ նրանց համար եւ ինչ սպասելիքներ ունեն 2026 թվականից։ Կուզեմ իմանալ, 2025 թվականից դու գոհ ես, թե դժգոհ ես։ Ինչ դրական կամ բացասական փոփոխություններ են եղել քո կյանքում։ Դե 2025 թիվը շատ լավ է անցել։ Բացասական փոփոխություն տենց չի ասի, որ եղել է։ Դրական է եղել շրջապատի հարցում, ընկերների հարցում, ընտանիքի հարցում, ավելի եմ այսպես ասած հարգում նրանց, նրանց միշտ եղել է դա։ Շատ դժգոհ եմ։ Ինչու՞։ Որովհետև ամբողջ երկիրը խառնված է, հայրենասեր մարդիկ դատապարտվում են թե Ադրբեջանում, թե Հայաստանում։ Ես ընդունվեցի սպորտով, զբաղվում եմ ֆուտբոլով, նվաճեցի մեդալներ, առաջի տեղ գնացինք, մրցումներ հաղթեցինք, եկանք։ Կնճռոտ հարցեր շատ է եղել, վտանգավոր հարցեր շատ է եղել, բայց անդադ գշեցերեք իմ հայրենիքի մասին եմ մտածում։ Ինչու այսպես եղավ։ 2025 թվականին մասնակցել եմ ֆրանսիական օլիմպիադաների, որի առաջին փուլը բարեբախտաբար հաղթահարել եմ, իսկ երկրորդ փուլը տենց դժվար էր, չեմ կարողացել։ Այս տարի ես լրացրել եմ իմ երկրորդ կարգ շախմատում։ Ինչ պիտի փոփոխվի, ես ոչ աշխատում եմ, ոչ բան։ Մի կտոր հացը ուտում ու ապրում ենք։ Իմ համար շատ վատ է, օրինակ այսօր իմ հորս մորս գերեզման այնտեղ է ասում, թուրքերը ով այմանում քանդել են եւ իրոք քանդել են, ոչ մի բան էլ չկա, բայց այսօր ես չեմ կարող իմ ծնողից գոնե տարի մի անգամ գնամ ծաղիկներ տնեմ իմ հորս մորս գերեզմանին։ Եվ 2026-ից ինչ սպասելիքներ կան։ Դեռ չեմ մտածել։ Դեռ նպատակներ չունեմ 2026 թվի հետ կապված։ Միակ ակնկալիքը այս անօրեն իշխանությունները հեռանան ասպարեզից։ Դավիթ Համբարձումյանին առաջինը որ թողնեն բանտից։ Ինչու թողնեն։ Դե ինքը շատ լավ մարդ էր։ Ահա։ Երկրորդն է, ուզում եմ նվաճեմ լիքը ֆուտբոլում հաղթենք էլի, շատ հաղթանակներ ունենանք։ Ֆուտբոլում ավելի մեծ նվաճումներ կիրականացնեմ եւ կդառնամ հայտնի ֆուտբոլիստ։ Կցանկանամ 2026 թվականին տեսնել հայտնի ֆուտբոլիստների՝ Ռոնալդոյին, Մեսիին, Նեյմարին եւ մի շարք հայտնի ֆուտբոլիստների։ Երևի տուն կստանանք, երևի։ Ինչ որ սերտիֆիկատներ պիտի ստանանք, որ տուն առնենք։ Տեսնենք, եթե ստացվի, տեսնենք որ ռայոնում, որտեղ միտեղ տուն առնենք, չմնանք առանց տուն, տուն տեղ թողել ենք այնտեղ, սա Ստեփանակերտում թողել ենք մենք։ Դեռ տենց ինչ որ պլանավորած, ինչ որ, չգիտեմ, ծրագրեր չունեմ, բայց հուսով եմ կունենամ ու իմ ուզածով կընթանա ամեն ինչ։ Մյուս տարի ես երազում եմ, որ վերցնեմ իմ առաջի կարգը ու երթամ Եվրոպա, մասնակցեմ տարբեր մրցաշարների։ Սպասելիքը մեկն է, մի սպասելիք՝ իշխանափոխություն, որպեսզի մեր հարցը չփակվի ընդմիշտ, որպեսզի գոնե Հայաստանը փրկվի։ Սրախ ֆուտբոլային խաղեր կկրենք եւ առաջ կգնամ էլի ֆուտբոլով։ Լավ է երկրի վիճակը, դա հույս է։ Երեխեքը ապրեն, մենք մեր ապրել ենք, երեխեքը համար լավ է։ 2026 թվականից ես ոչ մի այս ղեկավարներից ոչ մեկի չեմ ուզում դրանց ձենը լսեմ, չեմ ուզում դրանց ոչ մեկին էլ չեմ ուզում։ Կարեն, գիտես, որ մեկ ամիս հետո Ձմեռ պապիկը քեզ հյուր է գալու։ Գիտեմ։ Նամակ գրել ես արդեն։ Հա, ինչ ես ուզել նրանից։ Ավտո, տանկ։ Տանկ, ուրիշ։ Ես ուզում եմ Ձմեռ պապիկից ավտո։ Երևի ոչ մի բան, մենակ խաղաղություն։